Երաշտի մամ ջան, պապ երաշտի նախը, մամա, շոֆերս եկավ։ Հա։ Հազար բարի ժողովուրդ։ Ես ինչքան հաց կերածել եմ, կյանքից մի եղել, պապ երաշտի։ Աերոպորտի ավտոն եկել է տան ինձ աերոպորտ։ Այնքան էլ համով պերաշկի է։ Մեր ցավդ տանեմ, այ մերը պերաշկի է սարքին են ցարես իմ։ Մաման ձե հարցում ես դու պերաշկի կուտես, պատես եղա։ Ոսկի պերաշկի է, ոսկի։ Ոսկի։ Ոսկի է։ Որն ալը, հետս էլ տնես տանեմ։ Դրել եմ։ Իմ հետ դրել է 4 հատ։ Համոն տանի։ 4 հատը քիչ է, մամա։ Ես կասեի 5-ն էլ է քիչ։ Ոսկի։ Մի երկու րոպե չի մնա։ Ես էլ իմ վեճ։ Աղի, Օպլես։ Գնանք մայր հայրենիք ժողովուրդ։ Մի քանի օրով։ Գրանցվեք, հետս արեք։ Սամոլյոտը 2 ժամ կեսից թռնում է, մենք ստե բան ենք անում։ Պերաշկի փարթի ենք արել։ Մամ, մի հատ էլ եմ ուտում։ Հա, ռածակի։ Էլ է 10 րոպե։ Ուզում եմ քո կուրկեն հագնեի, բայց ընտեղ ունեմ։ Որտեղ ես հագնում։ Ես ավտոյի մեջ նստել է, հիշնի նստի սամայլոտ, սամայլոտ հիշնի Որ ասեմ, մտեր ցուրտել անդե, տենց էլ չի։ Գնացինք, լավ, երեխեք, ես նկեն գցեք ավտո։ Իջանք կամաց կամաց, ժողովուրդ։ Նիկո։ Գնացինք։ Գնաց դե նայեմ տարածքում ինչ է։ Հա, բանը։ Էն զարյադիչը ինչ է, այն ուդլինիցելը։ Ես երկարացման շնորհիվ մշտական ճամփորդության ընկեր։ Հայաստան։ Էս մայ։ Երկու ամիսն անցնում է։ Ես անգամ մենակ գնաց, Աղ ջան։ Բան չմնաց, հա։ Գնա ճամփեն բացի, որ ես եմ պետք։ Բան չմնաց քեզ, հա։ Մամ ջան, գնացինք, ցավոք Դե գնացինք, ցավոք ճամփեն կամ այ կնի։ Եթե չեկամ, հետը գնացել եմ։ Բայ։ Ուտես բան չես անում։ Արա, մի համոզել, պասպորտս մոտս չի։ Դրա հիմնան տեղը չես վերցրել։ Մեկը չես վերցնում հետը տաշկի բանը։ Դե կա, մոր։ Դե հաջող Ազիզ ջան։ Հաջող մամ ջան։ Մաման եղնիկը խիստ քաս բարով գաս։ Վախակ կատվեն, վախակ լավ։ Прощай, дорогая։ Պաչեցինք ժողովուրդ, ես։ Նա չի պաշում, չի պաշում։ Գալիս ես Վարդան։ Չէ, չեմ գալիս։ Կամերամանին տա։ Վարդան ջան։ Հելա ժողովուրդ ջան։ Բալանի, մալանի։ Բարով գաս։ Ան ավտոյի բանիկ։ Մամա ջան, հետևից ջուր Դուխի ջնդրենք, ետ ներս տանենք։ Բոլորին կբարևես, Ազիզ ջան։ Բոլորին կբարևեք։ Ընդեի բալաններից վերցրել են։ Գնացինք։ Տան բանալին թազա մոտ։ Էդ հատ, մամա ջան, շատ հետ կաք։ Նիկ ջան։ Արի տանք։ Ուպրիկ տղեն, ուպրիկ ալուկը։ Երեխես ինձնից պոյոցել է, բայց ես չեմ ուզում հավատամ, որ ինքը մեծ։ Պոյովի մասին երեկ դու եմայն չտեսար։ Երեխես ստե հելեր այն դե։ Ինչ սրտով ես վեշերս վերցրել, չեմ հասկանում դու։ Կարող ես բանը, թափով ես վերցնում, էդի ծանր է, տես որ վերցես կարող չղվի։ Ես չեմ հասկանում, ախպեր, երկու հատ շոր ես դնում, մեջ ինչ ասես մեծնում, էսի։ Մի հատ մի րոպե թամ ավտոն բերեմ։ Բեր, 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 բեր։ Տարեկանից էլ ես, հոկտեմբերյան տվել։ Էթամ սուպեր, էթամ, Հա, հարի դես։ Հարի դես բեր, հա։ Հա, հարի դես։ Ահա։ Գնանք տղա, հաջողություն, բարի թերիչ, ճամփեն բացես Վահագի համար։ Անպայման, Վահագի համար ճամփա բացենք։ Բա։ Այ որ ակնոցներս մոռացել եմ, ես ասեմ բերեն։ Այդ սերվանտի վրեն ա, որ դե ակնոց ունեմ, մի հատ բեր վարչը։ Ատե մի հատ վազի մեջ ա, ինչ ա։ Գտար։ Ուղղակի ծանր է այդ ռուշկի համար ինքը, էլի, արդեն։ Նա թող ակնոցներս բերի վաղս։ Հա։ Ասա առանց ակնոց ուր ես հետը ախպեր։ Մի բան պիտի մոռանամ, չէ, չէ, նայեք, ժողովուրդ։ Հայաստանի պայմաններում, Հայաստանի արևի ներքո այդքան շատ ակնոց պետք չի կրելի։ Սենց վարդագույն արև էլ չի ծակում։ Ստեղ շատ է բան։ Հունաստանում ոնց է լուսերը ուժեղ վառացել են, այդ տենց սուր է, էլի, այնպես փայլուն պայծառ եղանակը առանց ակնոց չի լինում։ Հա, ստեղ չի պասպորտս, հետդ գամ արա։ Չան, ախպեր։ Պասպորտով պիտի գաս։ Հա, արա։ Փողով չի էդի։ Փողով էլ է։ Եկավ երեխես։ Մի կուքա։ Պարտադիր մի բան պիտի մոռանանք, չէ՞ մենք։ Բա ես դրա համար ստեմ, չէ։ Դե գնացինք, Վաղ ջան, հաջող ախպերս։ Սոպը բռնի։ Եկավ։ Եկավ, որ չմոռանամ մտե։ Արդեն բան է։ Սովորական բան է այդ մոռանալը։ Հիմա ոնց տես մնաց Գերմանիա, մնաց ու մնաց ախպեր։ Ահա։ Քոր, քոր շուն։ Նշանակում է, պետք է թաս բերես կամ էլ ասես բերե։ Դի բերեք։ Բերեք, Արմեն։ Մարդու բակնոսները բերեք, տվեք իրան։ Մեկը բերեք, կամ էլ վարձով տվեք։ Մեկը այդի դու չեք կարա տնեք, քորի ակնոցա։ Սև է, բայց քորի է։ Դրա համար էլ քորնալ չարժի։ Դրա քոր չեմ տա։ Դուր այ բանը։ Ինչ ես ուզում ասա։ Շոկոլադի պալչիկն է։ Ինչ ես, ուզում ես։ Ինչ որ կարամելա է անում, հենց։ Հա, էս ասա ինքան բան կես։ Ահա։ Հոս է։ Տամ դներ սումկետ։ Հա, բայ, մեզ ինչ է։ Մեկ հատ մեսի կոմար դառնա, դու սախտորի ամով ես սիրում, մեսի սախտոր չի։ Տիր սումկետ, տիր։ Էսի մի անցավ կային։ Կայնի բան տնեմ, ստե տնեմ։ Դες մեկը ես նորմալ եմ քշում։ Ախպեր տեր եմ։ Տեր եմ։ Երեխեք չանեք այտենց, չի կարելի սխալ է։ Չկա։ Էս մեզ բժիշկը չի թույլատրում, ասում է պիտի չանեք դուք։ Բժիշկը, բժիշկը չի խոսում։ Սենց կամաց, կամաց հասնում ենք աերոպորտին։ Ծավիսին մայրամուտ է, չէ՞։ Այո։ Շոպալով եկանք էլ ինչ։ Հա, մի ինչքան 20 րոպե է տևում էլի մեր տնից մինչև աերոպորտ։ Այնա իջավ, այ։ Հա, մի բան իջնում է։ Ասենք, եթե գիշերվա ռեյս ալնում, մարդ պետք է դիմավորեմ, աերոպորտ էդում եմ այն ժամանակ, երբ որ արդեն սամոլյոտը հենց պասատկա անում, դե խաբար ես անում ինտերնետով, հենց ոտերը դնում է գետին, ես տնից դուրս եմ գալի։ Մինչև հասնում եմ, արդեն բագաժ վերցնելու ժամանակն ալնում։ Տենց շուտ չես գալիս էդ աերոպորտ։ Ստե թևերը բացում է։ Ստե թևերը բացում է, ստե լոճիկ դառնում, բան է անում, սովորում է լոճիկ դառնալ ստե։ 100 տված, 160 ես այդտեղ։ Բայց սամոլյոտին բան ենք, պրոտիվ ենք, բան ենք։ Մոկա ենք ուտել, նայ, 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 նայ։ Գազ դու կուլտուր դրան։ Բայց չորրորդ թևը բաց։ Հələ նայ, հա։ Հենա, հենա։ Նայ, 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 նայ։ Նայ, չանցնենք աերոպորտից։ Օրը, արա մի օր ասում եմ, այստեղ կայցրի նարեջի, ոնց է վերաբերում։ Հա։ Ասում եմ, թողեք զոնքաչս թռնի ամպեր։ Հենց վերևն էլ կայնես է, բա չէ։ Ճիշտ եմ, գցեմ ներս ինձ մի անգամից։ Այս պահը առաջ ոնց եմ սիրում ես, ախպեր։ Դառնա, չէ։ Հələ տես անցանք են սամոլյոտից։ Գնաց Տես օդի մեջ են, հա, տես որ գետինը բաներ չկա։ Գնաց Մի հատ սամոլյոտ է կայնում։ Գնաց գլուխ կերավ։ Ինգավ մեր խելքին։ Տես որ այդ։ Էս մեր բանի նման է այն, որ իջանք։ Մինչև գաս եղանակը լրի բացված կլինի, ախպեր։ Հա, ընդից կամ Հայաստանի եղանակն է բացվելու։ Ընձի ծովը կգտնես դու։ Կամ ստես եղանակն է բացվելու։ Ընդ մետրոն է, ժողովուրդ։ Մեր տան մոտից է գալի։ Էսի, եթե չեմ սխալվում, 10 կամ 15 րոպե կարաս պարկինգ անես։ Բայց դրանից հետո լավ թանկ է վերցնում, էլի, տակին այն դրանք է էժանոտ։ Հա։ Ինչ ալա։ Ֆրանշացա ալա, ինչ դեպի։ Մեն, ավտոյի մոտ կայնես։ Գնացինք։ Բարի ճանապարհ ցավդ տոնեմ, բարով երթաս, բարով գաս, ով որ ճամփա է, թող բարով հասնի իր տուն, երեկ եկա երեխուս դիմավորի, եկել ախպորս ճանապարհ։ Մնաս Տաթևոս գա։ Գնա ամոչ։ Գնացինք։ Հայեր ջան։ Давай, ապեր։ Նայեք, լայքերը դրեք, ութերը դրեք։ Գնացեք։ Գնացեք, գնացեք։ Դե գնացեք։ Ես ռեգիստրացիա եղել եմ, ինձ ռեգիստրացիան են պետք։ Ենթանք թռիչքին։ Հիմա իրար հետ եթանք, ով առաջ անգամ կգա, թող իմանա, որ վեշերը հանձնելուց, այսինքն վեշերը ստուգելուց հետո մտնում է այս զալ ու ուր է եթում, որ թռնի։ Սկզբից գալիս է դուխիների բաժին, դուխի է ցանում վրեն, դուխի է ընտրում կամ առնում է ու նոր եթում է։ Սենց ուղիղ այնտեղ վեշերն են ստուգում, սենց ուղիղ գնում ենք։ Տեղից թեքվում ենք։ Անցնում ենք այս լենտեղը, կրուտոյ պավարոտ ձախ ենք եթում։ Մտնում ենք, այս խանութի մեջով ճամփեն կտրում ենք ու ձախ։ Այսի գեղամեջն է։ Հասնում ենք գյուղամեջ։ Գալիս ենք, կայնում ենք այս էկրանի առաջ։ Չնայած գիտենք որտեղից է թռնելու, բայց մի հատ ստուգում ենք։ Ժամը 8-ին 20:00 Sky Express Երևան, ժամը 7-ին նստեցումն է, բայց հələ որ բաց չի գետը, սպասում ենք մինչև գետը բացի, որ իմանանք ա քանիսից է թռնելու։ Մի քիչ բան ենք գալիս տեղ, մի քիչ ջուր, մի քիչ սոկ, մի հատ կոֆե, մի հատ վեշերը նորից դասավորում ենք, որովհետև վեշերը ստուգելուց մի քիչ քանդվում է կոմպյուտեր հան, էս հան, էն հան, մի հատ դասավորենք։ Հիմա մեր սումկեն տնենք ստեղ ու մի քիչ դասավորենք ավելի որ ակուրատ լինի։ Ստեղ հարմար է սեղանի վրա, քան թե աթոռների վրա։ Ժամը 8-ին Երևան A1, ստեղից 3 րոպեվա քայլելու ճամփա է։ Իսկ A1-ը գտնելու համար նայում ենք տաբլիցաների վրա A1-ից 5, սլաքով ենք։ Всё, հեշտ է։ Դեպի ձախ։ Այդ նշանակում է, որ ավտոբուսով չեն հասցնելու սամոլյոտ, այլ GPS-ով կամ էլ տելեսկոպիկ ոչ մի այդ թունել է, տամբուր է, մոստ է, ինչ է, չգիտեմ ոնց են ասում։ GPS։ Այն որ թղթերդ նորմալ է, 100 անգամ թռել ես, վիզատ կա կամ չգիտեմ, դու այդ երկրի քաղաքացի ես, կամ Եվրոպայի կամ Ամերիկայի, կապ չունի, Ռուսաստանի, կապ չունի։ Թեկուզ Վրաստան էլ թռնես, մեր հայերի մոտ մի հատ բան կա։ Ասում ա, որ անցնես, մի հատ կզանգես։ Ու դու էլ ես, հենց անցնում ես, սպասում ես սամոլյոտին արդեն, հենց անցնում ես, զանգում ասում ես անցել եմ, ամեն ինչ նորմալ է, սպասում ենք սամոլյոտին։ Այնտեղից ասում ա, վայ, դե ինչ լավ ա, դե լավ ա, դե զգուշ կլնես։ Այն դրանից հետո մնում ա լոչիկը զգուշ լինել, դու ինչ զգուշ լինես։ Այդ հետաքրքիր բանը սաղս ունենք, չէ, ժողովուրդ։ Ու եկանք հասանք A1։ Հիմա ստե լիքը Հայաստանի թող պասաժիրներ կհավաքվեն։ Ժամը 8-ին կթռնենք Հայաստան, եթե ապաստանի չտա։ Λοιπόν, αυτός τι είναι, από το φόβο. Всё, Երևան։ Ժամը 8-ին թռիչք է։ Որտեղից եկան։ Ռեգիստրացիայի աղջիկներին հարցրեցի, ասեցին, որ սամոլյոտում լիքը տեղ կա։ Շատ մարդ չկա թռնող։ Դեպի Հայաստան թռիչքի տևողությունը կազմում է 2 ժամ 10 րոպե, 2 ժամ 5, այ հետ գալուց մի քիչ շատ։ Այո։ Հա, լսում ենք։ Անցել եմ, ամեն ինչ լավ է, նորմալ է։ Դե լավ է։ Ապրես։ Դե լավ է։ Ինչն է լավ։ Ոչ չենք մնա դուսը։ Որ էդ էի պատմում ժողովրդին, ասում եմ, որ անցնում են, ասամ, որ անցնես կասես ամեն ինչ նորմալ է։ Որ անցնես կասես, հա։ Էն վերջն է մեր հավաքույթը։ Հա։ Դավայ, լավ, դե ելանք։ Լավ։ Սպասենք սամոլյոտին։ Սա գնացի, ես նստած մնացի։ Նստենք սամոլյոտ։ Բա։ Հա, չէ, ստե։ Քիչ է։ Օպլես։ Շուտ իջնենք։ Wish you welcome on board. The flight time will be 2 hours 20 minutes. Weather departure is good, good weather. Actually, Yerevan ever a little bit rain some clouds. I come with you before descending to give you the weather destination. For the time being, please remain seated. Fasten your seatbelt. Keep the seatbelt fastened for all. Τερά φουσκώστε στο σωσίβιο μετά την έξοδό σας. Թռիչքուղին սիրում է։ Երթի մեջ էինք։ Կխոսենք կոմպյուտերի հետ։ Αγαπητοί επιβάτες, ετοιμαζόμαστε να ξεκινήσουμε το σέρβις με τα προσφερόμενά μας είδη. Κατόπιν θα γνωρίσετε τη νέα μας υπηρεσία Skyrex Bites, η οποία σας δίνει τη δυνατότητα να επιλέξετε ανάμεσα σε μια μεγάλη ποικιλία εμπόρικων ποτών και snacks αποκλειστικά σε πτήσεις εξωτερικού. Σας προσκαλούμε να ξεπουλήσετε τον κατάλογο που θα σας μοιράσει το πλήρωμα και να κάνετε τη γευστική επιλογή σας. Η υπηρεσία είναι χρεώσιμη και δεχόμαστε μόνο Visa, Mastercard και Maestro. Καλή απόλαυση. Dear passengers, we're now ready for Ինչ միաց։ Κυρίες και κύριοι, καλώς ορίσατε στο αεροδρόμιο της Ερεβάν. Παρακαλούμε να παραμείνετε στις θέσεις σας με τις ζώνες δεμένες μέχρι να σβήσει η φωτεινή. Έχει ελέγξει τις θήκες των καθισμάτων για ψυχασμένα είδη. Γεια σας. Γεια σας. Բարի գալուստ հայրենիք։ Всё։ Պասպորտ կոնտրոլն էլ անցանք։ Եկանք տաքսի նստենք, 20 րոպեից հասնենք Էրեբունի։ Դե բագաժ են ստանում, մենք բագաժ չունենք, հեռախոսներս լիցքավորված է, գնացինք դուրս։ Մենք հոպ, կայինք այն ցես։ Հե։ Ախտի մի քիչ հետը խաղաց։ Ելանք թեթև, առանց շուխուրի։ Լավ էլ տաք եղանակը։ Լավ էլ տաք եղանակը։ Հիմա մենք սպասում ենք սև Kia։ Սև Kia։ Գնացինք։ Անունդ ո՞նց էր։ Հայկ ջան։ Հայկի հետ ենք խոսում, ասում ենք, որ իջնում են Հայաստան, 3 ավտո գալիս է մի հոգու դիմավորելու։ Որ ոչ մեկ չկա, տունը խաշլամա սարքի, ձուկ խաշի, Լիլոյի նման, հեսա գիտանք ուտենք։ Այս մարդիկ էլ իրանց փողը կաշխատեն էլի։ Հո պարապ չենք մնա, չէ՞։ Ասել, խոսալով, ծանոթանալով, էդ մենք էլ ինչ վատ է։ Հա։ Հայկ ջան։ Ամեն մարդ թող իրա գործն անի։ Через 600 метров держитесь Բոլորն էլ անփորձ են քննում։ Հա, բա ինչ։ Հայաստան գալուց լավ բան չկա, ժողովուրդ։ Տարին մի քանի անգամ գոնե։ Ահա սիրուն ա, չէ, բայց գիշերով քշել էլ ազատ ա տալի, աբեր։ Թեթև ա։ Գիշերը քշել։ Հայկ ջան, Հայկ ջան, հիշում եմ, չէ՞, Հայկ։ Այո։ Դες ոնց եմ հիշում, աբեր, առաջի ծանոթացել է լավ աբեր կային։ Վարդենիսի ձեր ցավը տանեմ, տեսեք ինչ տղա է։ Հաջողություն, աբեր ջան։ Դավայ, եղբայր ջան, ելենք փողը տանք։ Գնացինք դե։ Հաջող, եղբայր ջան։ Տնեցիք ինք, բարև ես։ Հաջող ապերս։ Թաքուն, թաքուն եկանք, ժողովուրդ։ Գնաց մեր ընկերը։ Ալուս, ալուս, բարիկուն։ Ինչ է։ Ես սրա կրիշկեն ուր, բան, խուբ բռնիչ ուր է։ Դե քիծիան պապրես, լավ, բերում բաժակ բան խմենք։ Ասում ենք տեսել իրար։ Իշխան, հա։ Դե դիր, դիր։ Լսի, իմ համար ժամը, լավ է ժամը, 11 անցան դե ժամով։ Ես կախային կարամ նստեմ 2 ժամ էլ է։ Ննձավոր մինչև 2-ը ես էլ եմ։ Ահա, դե ձեր համար, ես մեկին եմ քնում ընդ, էլ ագի ժամ ունենք, փաստորեն։ Մի հատ մեր հայկական բարիքներով զավթրիկ բալուս լիլո։ Ձուկը, մինչև էդ հալը ուտելու ես։ Անպայման։ Բալուս։ Հազար բարի։ Բարով ես եկել։ Ասենք բարև։ Բալուս ես, բալուս ես։ Պետք է փորձիր։ Զավթրիկ անենք, գնանք ճանապարհ։ Մայրաքաղաքի ճամփեքը։ Ծրագիրը ո՞րն է։ Հեսա գրեմ։ Հեսա գրեմ։ Դեպի Կվարտիրա, նրանից հետո կերևա։ Հենականցին ձվին է տնացնում։ Բա, պանիր կանաչի, չայ։ Առաքել զավթրիկ։ Լիլո հյուրանոցը նենց լավ զավթրիկ էր տալի։ Ռազմիկ քիշկեր, չաղանում է։ Բերեմ ժողովրդին հանեմ ես լուսամուտից մի հատ դուրսը, ծանոթացնեմ տարածքին։ 9-րդ մասիվ, հա, Ռազմիկ։ 9-րդ մասիվ դիմացը։ 9 էլի։ Բռնում է։ Ստել մեր Մեսրոպի անտառներ։ Հիմա էլ չկա։ Թաղապետարանից թուղթ վերցել ա, որ էս անտառը մաքրել ա։ Նա Վարդանի տունն էլ այլև։ Էս վերջին տունը որ եկավ է, այդ զանտակ ինքը գործ էր անում։ Մեսրոպը առողջ տղա է դրանում էլ տենց արել։ Հա, ես էլ ասի, Մեսրոպի արածը չի լինի էդի։ Լավ չի։ Լավ է, Լավ է, ինչ ես դու։ Լինում ջան։ Ես շորերից 80-ական թվերին էին հագնում։ Չեմ էլ հիշում։ 88-ից ես թե չգիտեմ, չեմ հիշում եսի որից եմ առել ես։ Հայաստանից եմ առել թե Վրաստանից եմ առել, չեմ հիշում։ Հազար դրամ տաքսուց լաչինը։ Քանի տարի եմ պահել։ Քանի տարի։ Գնացինք։ Արևն ելավ, լավ, Լիլո, փրկվեցինք։ Հապա ասում են տաք է այսօր ելնելու։ Գնացինք Լիլիկ, դե մի երբ կգամ չեմ ա։ Եկել ենք Գրիշոյից տունը։ Մարդու աներձագը պիտի լավ լինի։ Ինչ, հայրենիքում տուն ա սարքում մարդը։ Այո։ Մոսկվա աշխատում ա, փողերը բերում լցում ա ձեր գեղը։ Էհե, Գրիշո ջան, ուրախությունով լինի։ Բալուս, բալուս։ Բալուս, շեֆ ջան։ Գործեիդ հաջողություն։ Մի հատ էս մոնումենտը ելնենք։ Օպաս։ Լավ էլ մոնումենտ է։ Այնի ոտս աչով դնեմ, Գրիշո ջան։ Հիմա եկում ենք օրվա մեջ ես ցեմենտը կբերեմ։ Մի ժամ հետո է եկում։ Ալուս ուստա ջան։ Կբերեմ։ Աստված քեզ առողջություն տա, տուն սարքես։ Հա։ Որ գովում է ես։ Ա, գովում էր ճամփեն, ապեր։ Ինչ եմ ուզում ասեմ, աբա։ Պայասուկը որ թափենք, դրանից հիմա էնի ելնելու է, վсё, էնի արդեն վերջն է, դրա վրա ելնելու է պայասոկը, չէ՞ սրանց։ Պայասոկը լա գնա։ Հետո էդի ելնելու է, սենց, էսի ելնելու է, ստե։ Էն հանե նրան գումարած նորից 20։ Նրա վրա է պայասոկը գալու։ Էն թելը որ կա, այդ քարով է դզում։ Նրանից հետո 20-ը պոյիսն է գնալու։ Սենց, սենց։ 20-ը բարձր, հա։ Հասկացա։ 3.95 ալում է։ 3.95, հա։ Էդի պրոյեկտով է, դու չես կարող ավել անես, չէ՞։ Չէ, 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 Ոչ, սենց, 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 սենց։ Էն է, նույնը։ Հա։ Ստե մի երկու հատ քար դնենք։ Էս ձև է Լիֆտը լինելու։ դնենք վրեն, լիֆտը դնենք վրեն, որ բարձր լինի, անգրե մատեր տանենք։ Ստեղ էլ լուկն է, որ ներքևից։ Ծակը բացվի, ներքևից Փիլիքանով ելնեն երկրորդ հարկ։ Դե հա։ Թողել ենք որ Էսի պաժառի խոտն է, էլի, ելել իջնելու։ Մոնումենտը։ Հա, բա։ Դե գնացին քեզ, հաջողություն շեֆ ջան։ Շի ռազմիկ։ Ավտոյից տեսակ ձեն ա գալի։ Կաղաց պարտիվնի գլուշից էլ ես դրել, ռազմիկ։ Ստես աշխատող մենակ, համո, մենակ, ես բանը կրում անում։ Հա, շեֆը, աշխատող շեֆը։ Հա? Աշխատող մարդ է։ Քարը կրում։ Ես բետոնը կրում, սախ, սախ, սախ անում է, մենակ արա։ Ճամփեք ասֆալտել են, փաստորեն, եթե Հա, հա։ քերել են։ Ասֆալտել են այդ։ Երևանի թաղամասը ոնց էլի կանեն էլի, ռազմիկ։ Առաջ գյուղ էր, մի թաղամասը։ Բա, օրեկներն էլ են դնում, էս բան են գալի, լավ են անում, որ չխմեք, քշեք։ Հենց էլ ավեսին եղանակա տաք։ Փաստորեն կուրտքի եղանակ չի։ Թեթև, թեթև շորի եղանակը։ Բալուս Էրեբունու բնակիչներին։ Այստեղ խանութ կմտնեմ։ Վայ եվ փագա։ Լավ, հետո կգամ։ Հիմա տաքսիով իջնեմ մի հատ հրապարակի մոտերը։ Հետո երթամ տուն, Դավիթաշեն։ Առավոտն հենց հավես է ժողովուրդ։ Հանգիստ, շատ աժիտաժ չկա, թեթև է։ Մի կարևոր գործից պրծանք։ Ոսկու մեծ խանութից։ Հիմա երթամ Դավիթաշեն։ Գնացինք։ Էսի Հայաստանի գլխավոր դուսն է, ժողովուրդ ջան։ Ամենասիրուն հրապարակը աշխարհի։ Շտեղից տաքսի եկան, չէ, որ երթայի Դավիթաշեն։ Բայց հետո ատմեն արեցի, մտնեմ Հյուսիսային պողոտայով, ելնեմ նոր տաքսի կանչեմ։ Մի քիչ քայլենք, որովհետև ժողովուրդը քիչ է հիմա, մարդ քիչ են, հավես է։ Կարաբալա պապիկը։ Ոչ, մգան քայլելով, խոսալով, կանաչա, արի անցնենք։ Եկանք հասանք մինչև համարյա վերջ։ Շատ լավ եղանակ է։ Ինչ կոֆե խմելու հավեսին տեղը։ Լազզաթ ա տալի։ Այս ուր ենք եկել, կենտրոնի կենտրոնը։ Գետնի տակ քաղաք է, այո։ Դուրս գանք։ Գարի ջան, բարև։ Հենց այստեղ ասում եմ բարևներս Կարեն ջան, Անուշ ջան, Գարիկ ջան, բարև բոլորիդ։ Կհանդիպենք հուսով եմ։ Գիտեք ինչ կանեմ, քանի որ դե մեր տան մոտը Դավիթաշեն ոտով եմ, մոտիկ խանութ չկա, ես ասաստեղից ուտելու խմելու բան կառնեմ, տաքսի կանչեմ, որ իջնենք միանգամից շենքի հետ, էլ պետք չլինի էլի այդ համարը դրանը, այդ համ Ուստա Վարդանի հետ մի կտոր բան ծամենք, մի բաժակ բան խմենք։ Սենց է տանք երևի։ Ինչ տանենք, նախադու ուտելու ինչ ենք տանում։ Բարև ձեզ։ Էս փուչուրիկ հացերից կտաք մի 4 հատ։ Ինչ տանենք։ Ոչխարի բան։ Առել եմ ինչ որ առել եմ, շատ բան չեմ առել, որտեղ տենց շատ բան էլ չկար, երշիկ, պանիր, մանիր, տաքսին սպասեմ, գա եթանք, Ուստա Վարդանին տենանք, բարև, բարև, Վարդան ապեր։ Սպասում ենք սեռի գույնի Kia։ Գնացինք Դավիթաշեն։ Շենքը ակուրատ, բայց մաքուրել է, փոշոտ չի, այն էլ դե շենքեր կան փոշոտ է, պոլիրովկա են, լվացել են։ Մեծ շինություններ այստեղ, այստեղ։ Կմտնես շենքերը, վերջի շենքի մոտ։ Նայ, ռազվորտի նշանը որտեղ, դու կարաս ռազվորտ աս, բայց ձախ իրավունք չունես մտնել։ Էդ ուրիշ բան։ Դու ավելի լավ կիմանաս։ Խախտում պրոստը չանելու համար է։ Դու ավելի լավ կիմանաս։ Թե չէ ստեղ է տալի, GPS-ը տալիս այստեղ, վերևից։ Այ եթե ռազվորտի տեղը ձախ լինի, այսինքն իրավունք ունես, համ ձախ մտնես, համ ռազվորտ։ Բայց եթե մենակ ռազվորոտի նշանա, ձախ իրավունք չունես անելու, բայց ասեք անում են, էն է, այստեղ էլ ալի բանը, բայց էլի ձախ մտնում է։ Պրոստը ես ոնց աշխատում եմ, խախտում չանեմ, էլի Ճիշտ ես անում, այ, կամերը կա, չկա, այդքան էական չի։ Խախտում ինչ ա որ անես։ Արթուր Ալեքսանյան, այստեղ է պարապում։ Հա։ Հասանք մեր շենքին։ Ջարդիր, ջարդիր։ Կա՞մ, տեղ կա՞։ Արի։ Մի րոպե, համ ջան, հեսա գալիս եմ։ Գնա, արի, հա։ Էսի չհասնե։ Պավլուս, գնացեք, դուք գնացեք, գործ արեք, արեք։ Էս։ Լավ ես։ Լավ ես։ Անունդ ո՞նց է։ Ինդիա։ Ինդիա, անունդ ո՞նց է։ Սուրես։ What your name? Սուրես։ Ah, Suresh. Okay. Good? Good, good. Բրա։ Armenia good? Հա։ Լավ է, բրավո, բրավո։ Լավ էլի։ Մամա, պապա, բարև ասա։ Բարև, մամա, պապա։ Մամա, պապա, sister, brother. Sister, brother. Yo. Cousin, cousin. Yes. Yes. Hello. Hi. Դու լավ ես? Yes. Yes. Լավ ես։ Ասա մամային, որ լավ ես։ Մամա, լավ ես։ Էց։ Brother, լավ ես։ Այ, այտենց։ Մամա, պապա։ Գործը լավ է։ Լավ, ընկեր ջան, լավ։ Գազ տուր, դե, գազ տուր։ Տուն ենք եկե։ Բարով։ Բա։ Երբ եք սարքում ես, որ մտնես կնոպկեն սխմես իրան, իրան ես, հա։ Եսի։ Հələ տեսա։ Բայց արդեն հեսա, տես, այդ փոքրելու վախն ա, արդեն կամաց-կամաց ուզում ա եկա։ Հա։ Կամաց-կամաց արդեն ոնց որ Իրանյան քանդվում ա։ Հա, դե ասում արդեն վախն ա, ախպեր, թողենք եթանք ուրիշ տեղ, մասիվ։ Եթան մասիվ հավաքվեն։ Են, պատիեզդը սիրունցրել են։ Բա, մաքուր ա։ Եկավ։ Ես քո ցավը տարեմ, բալուս ախպեր։ Ոնց է ցավը տարեմ։ Դու լավ լինես։ Լավ, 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 ոտես աչող, ահա, մտան ախպեր։ Ախպեր, ախպեր։ Վարդան ջան, գիտես, չէ՞, քո տունն ա, քանի մենք չենք եկել։ Ես քո ցավը տանեմ, քեզի թող։ Էհե։ Մատերի, ասել ինչ որ կարամ օգտակար։ Հələ ես մեր վերջ այդ շշերը չընկնենք եթե ճաշը։ Դնում եմ գետին, ես ինչ անում։ Չես կային այդտեղ, վախենում ես, գաս։ Ես ես էլի փորձվիս կա։ Արի, արի, գերես, արի։ Զալատոյն ասա։ Արի, արի։ Բա։ Վարդան ապեր, ո՞նց ես, ապեր։ Շատ լավ, ախպեր ես։ Ռուսերը, բանը։ Այնտեղից կարաս անջտես, բրատ։ Բե։ Ինչ, ասա, դե ասա, դե խոսա։ Վարդան ասել այլ ոտը տստես չտելա։ Դուրը փակ է, արի, խելոք տղա։ Էնի որ ասել ա, էնի որ ասել ա մի բան գիտի։ Հա, դե արի, արի ընկերս։ Դուրը փակ է, արի, ինչ ես վայն կային էտը չեմ ասնում։ Որ դու երեխա չես։ Այ տենց։ Հա ճիշտ ա, ես երեխա չեմ, պետք է ամեն ասած չլսեմ։ Բա։ Կրակ ա, կրակ ասիդ պրծար։ Հա, ամջան։ Լավ, անգեր ջան, ինչ ես ուզում։ Շատ լավ, ախպեր։ Տուն ա, էլի, պարկենք քնենք։ Անկիր տունը, ախպեր, դու կսմատ եղի, ավեսին։ Հա, Վերան ջան։ Էսա պրծենք, հավեսին։ Այ, այդ գլխարկով լավ, ախպեր, գլխարկ անում ես, քեզ չեմ ճանաչում։ Դե բեր մի կտոր հաց ուտենք, թողենք եթանք։ Չկա, չկա։ Լավ, անգեր ջան, լավ, լավ էլ տաք ա։ Եղանակը вообще տաք ա, անգեր ջան։ Եղանակը տաք ա, էսա պլիտեքն էլ, հա։ Եղանակն էլ լավ ա, հա, ջան։ Ապեր, էս պլիտեքը այնքան հավեսին բան են սրանք, ապեր։ Շատ լավ։ Էս մի հատը 350 եվրո եմ արել, այս մի հատը, այն ժամանակ։ Մենք ճիշտ արինք, որ թողինք, հիմա ենք ներքում։ Ինքը բան ա, ինքը էկոնոմիչնի է, ոչ մի բան չկա մեջը, ոչ յուղ կա, ոչ մի բան չկա մեջը։ Դե կարևորը գրելն ա։ Այնքան լավ մարդիկ են, ասեցի, բոլորը իրանց հետ շփվում են, ասեցի, ես եմ։ Բոլորը։ Գրում եմ, գրում, ասում եմ, չեմ պատասխանում, ասում եմ, դե այդքան է մեջ ոնց կանամ։ Դե բա չի լինում, բա մեկ-մեկ պետք է տենց էլ անում։ Անընդհատ։ Կներես, քուր ջան, բայց դու շարունակի գրելը, գործ չունես դու։ Դու խմելու շորերով ես այնա կակրաս։ Չէ։ Ինչի՞ չէ։ Ես մարդն ա գործի շորերով։ Ընկեր, մի ինչ պատճառ բռնենք, տուն տաք ա, եղանակ տաք ա։ Էն բանի, Ձմեռն ասում ենք ախպեր մարդը մրսում է։ Խմում է տակնա։ Հիմա էլ ապեր մրցում։ Իրենք այս ա դարձել։ Մրցում ենք ապեր ուրախությամբ ասես։ Հա, հիմա էլ լուրջ բան չկա, ոչինչ։ Ուրիշ է խմողը, ուրիշ է ուտող խմողը։ Հա, ապրես։ Ուրիշ է մի բաժակ խմել ասուտել է։ Բայց այդ ինչ կապ ունի։ Հազար բաներ կան։ Բա ոնց։ Բայց մի քիչ խմեմ։ Հա։ Մի բաժակ մեր տան մեջ է։ 100% ախպերս։ Համաճան բարով տեսան։ Բարով տեսան։ Ուրախ վայելես ախպերս վերջն երևում է։ Բան չմնաց։ Մի քանի օրից ախպերս։ Արդեն մաքուր գործեր ենք անում, մսակներով բանով գործեր ենք։ Դավայ բրատս անփորձ։ Ով չունի ունենա, ժողովուրդ ջան, հայրենիքում տուն ունենալը շատ լավ բան է։ 100%։ Անտեր չես զգում քեզ, էլի։ Գիտես տեղ տեղ ունես, հա։ Տեղ ունես, ախպեր, 100%։ Էլ անփորձ։ Ինքն էլ չի խմում, մամա գործի մեջ է։ Տաքսի պատվիրեցինք, կակրաս տաքսի, հարևանուհի է բերում մեզ։ Ահա, ապերս։ Մեր տաքսուց իջանք, Էդգար ախպեր, ուր ես, մի հատ Էդգարին տենանք, հարսանիքի նկարահանումների համար խոսանք, եթանք ապերս։ Պայմանավորվել ենք, պայմանավորվել ենք մինչև վերջ։ Օդից ոնց։ Բարև, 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 բարև։ Բարև, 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 քույրիկս։ Ուրի՞ եք եկել։ Այ մարդ պատահական ես էի բռնվել, ես էի բռնվել։ Ոնց ես, ես առավոտ եմ ստել։ Մենք գնում ենք բան փող հանենք։ Ո՞վ ես անում, իմ համար։ Քո համար անում։ Հա, ե՞րբ եք եկել։ Առավոտ, առավոտ։ Հա, ինչ կա, լավ։ Լավ, լավ։ Եվ խոսում ա, լսի։ Սիրուն տեղ ենք եկել։ Օպ։ Համեցի, եղբայր, ես վիդեոյի մեջ եմ։ Այո։ Մտածում էի ճիշտ։ Այո, բարև ձեզ։ Բարև տեսանք, շատ ուրախ եմ։ Ես մենակ ես եկել։ Հա։ Բարև համեր հետևորդներին, հա։ Լավ ես, ախպերս։ Շատ լավ, մերսի, բարի գալուստ Պրովիդեոյի Արշակունյաց։ Լսես մի հրաշք տարածություն, մի ամենասիրածս տեղն է, լիքը կոմպյուտեր ու լերն ազատ տեղ։ Էս դեռ կեսն է։ Հա, ախպերս, լավ ես, ցավոք տանեմ։ Շատ լավ։ Էդգար ջան, ուրախ եմ, որ նմանապես, նմանապես։ Ժողովուրդ ջան, Էդգարը նկարելու է մեր երեխի հարսանիքը։ Առաջ Աստված, ամենաշատ իրանց եք դենալու։ Չէ, մեր շնորհիվ, մեր միջոցով տեսնելու եք մնացած մարդկանց։ Սենց լիքը հարսանիքներ կան ստեղ։ Լավ, անջատեմ, անցնենք մեր գործին։ Անպայման։ Կարսի ջան։ Ջան։ Գնացի ես, ախպեր։ Լավ ելես, ուրախ էի, որ եկա։ Իմ կամերան քանոց, համեմատ փուչուր ա, մեռեմ ջան։ Կարևորը սիրտն ու ջիգարն ա, կարևորը մեծ ա, շատ ուրախ էի։ Եվս մեկ անգամ։ Այ ախպեր, գործերիդ հաջողություն։ Ինչքան շատ դու աշխատես, ուրեմն այնքան շատ մարդ ամուսնանում ու քեֆ ու ուրախություն ալու։ Այ ազգին լիքը պետք ա ուրախություն։ Այնքան գործերդ լավ ես, վերցես սարքես օֆիս։ Մերսի շատ։ Այ ախպեր ջան, հաջողություն։ Գնացինք։ Էդգար։ Բանի, ես վիդեոյի տակ գդնեմ YouTube կանալը, թող մարդիկ տենան։ Հաջողություն։ Կային, կային, չես, դեռ ինչ ասում։ Մեր Էդո աղբոր հետ պայմանավորվեցինք հարսանեկան արարողությունը նկարահանելու հետ կապված։ Հիմա այդ համ առինջ մոլ, Սանոյի հետ ճանապարհորդվենք արդիկ։ Տաքսին եմ սպասում, տաքսին գա։ 3 րոպե, 3 րոպեից տեք։ Բարի Ռոբերտ ջան։ Առինջ գյուղ, այո։ Մոլ է, առինջ մոլ։ Առինջ մոլ։ Գնացինք։ Ինչքանի րոպե է տալիս։ Ինչև առինջ մոլ։ Սա ունես գնում ա, քանի րոպե է տալի։ Հա։ Ոնց է, 27 րոպե։ Տաքացավ, հա, ոնց որ։ Եղանակ, հա։ Հա։ Դե բնականաբար պիտի տաքանա։ Պրիատնի հավեսին տաք է։ Շատ հավեսին գարուն է։ Տեսենք, գարուն։ Չկա, երևի մի 5 տարվա բան է սրանք։ Չէ, տեսնենք եղել է։ Գեղամ։ Գեղամ ջան։ Կշփվենք։ Քեզ բարի երթ։ Հաջողություն ախպերս։ Էհ, մեր աղբերը կուլտուրական բերեց մեզ։ Եթանք Սանոյից գտնեմ։ Եկանք Առինջ Մոլ։ Իմ հաշվարկներով Սանո ջան, դու կարող ես ստելնես։ Հիմա զանգենք, ճշտենք։ Շմանգանք։ Այնք ինչ կա։ Այ քեզ լավ ջուր։ Ապեր, ապեր, հա, ուր ես դու։ Ես ասում որտեղ։ Սանյա ջան, տես ոնց եմ եկել բռնել քեզ։ Մենակ չասես էս սաղ քոննա։ Մենակ չասես էս սաղ քոննա։ Առ ապեր, այդ մարդ ծախում է։ Արա ընկեր ջան, պարուս ցավ բանեմ։ Ոնց է, Հա, բախտական։ Վելետինան ինչ ես անում ստեղ։ Փրփրում ես ուղղակի։ Նոր դա Արտուրից մոտ է երթալու, հա, մոտիկ մոտ։ Դու աչքից գործը հետ պրծել ես, ինձ ես սպասում։ Պրծել եմ, հա, չեմ։ Բայց դու մի քիչ ես սպասենք, Ռազմիկը սումկես բերի։ Շորբուլախից։ Հա, մարտի բերեցինք ես, հա, շքեմ։ Հա, բա։ Ախր Շորբուլախ Արմենի տոշկեն էլ է ստեղ։ Ո՞ւր է, ստեղ է։ Արմենի տոշկեն այն ստեղ է։ Ստեղ է ինքը։ Գնա ստեղ է անի։ Բայց դժվար, կանչի սադական է։ Ապեր, նորից պալուս։ Բարեխորժակ։ Ճամփից առաջ մի հատ քյաբաբ ներս անենք, եթանք։ Դա Սանջան։ Լավն է։ Բարեխորժակ։ Բարեխորժակ։ Ճիշտ ասած, վեշերս Շորբուլախը Ռազմիկը բերի, հետ ներս տանենք։ Մի վարակի, հա։ Ես եմ վրանում, Ռազմիկը չվրացնա։ Լսի, ես քո ապրանքը ոնց են հավաքվում։ Ապեր, չէ, թամը չէ։ Ինչ կվերցնես։ Ջուր էլ վերցես կլինի։ Ինչ էլ վերցես կլինի։ Բենո ջան։ Ճամփին դուք ինչ եք խմում, չէ՞։ Բան է։ Մեկ հαφտե վեշտեր կա։ Լսի, այսքան վեշ հանում են, նորից մտցնում են ներս։ Չեն ուզում Արտիկին բանել են։ Վայ, Ռազմիկ, դու չլեիր կորած էինք ճանճի պես։ Վեշ ես, կամպյուտերս բերել ես։ Ինչ կա, տվել եմ, բերել եմ։ Հա, մուզիկան միացրած։ Չեմ բան ինչ արի։ Կամպյուտերս դե։ Գնացել բաղջեն մեր վեր տնգում։ Անենք բերի։ Գնա, դե լավ, հաջողություն, Ռազմիկ։ Այ, այ, այ։ Հաջող, ապրես որ բերեցիր։ Դուր Սանջան։ Համը նա ինչ խաղ է լինելու ստեղ։ Ստեղ է սարքում։ Հա, ստեղ Նկարների մեջ է եղել։ Հա, նկարների։ Գնա, դե լավ, Ռազմիկ, անփորձանք։ Եկուց գնամ։ Միտքունի մեր 50 հատ պետք է կար շենքեր շին։ Լիքը, Էն դեմ ինչ է, ռեստորան է։ 3-4 հատ կանգնած էր։ Այդ կլոր կրիշով ինչ է։ Խանութ է։ Էնի հա խանութ է։ Ենո ջան, լավ քշվում է։ Մուլտիգրուպի բանն է։ Ջան, անկեր գիտես փափուկ է այդ ապեր։ Այդ բանի, հա, էլեկտրական ավտո է։ Կեցիր։ Նստանք Սանոյի տրանսպորտը։ Կարաս քշել, չէ՞, ապեր։ Անպայման։ Գիտեմ, սրանով է։ Սրանով եմ եկել ստե ասա։ Երախոսը դնում ենք ստե։ Հա, ստե։ Ստե տեղ ենք տալի, որ հենուն նստի։ Լավ էլ տեղ կա ուղղակի։ Հա, իրեք տեղ է։ Սայլարկա։ Սայլարկա ունենք։ Ունենք, հագին սայլարկա ունենք։ Չեկը դե պարտադիր կիրառվի։ Այս երկու օրը չգիտեմ։ Ինչ ասում սա։ Զիգին չէ։ Հա, ես խմելու համար։ Արի դե, արի, արի։ Հա, դու տեղ չունես տե նստելու։ Էս ինչ ա բեր։ Լիմոնի ջուր։ Շա։ Գնացինք Արտիկ։ Պոչերից, մոչերից զգուշ էլի, հա։ Այս որ ամանին կեբաբ է պոչը։ Երկար ավտո են քշում։ Հա։ Մեր օրողբերս ասում էր, բարի սապերը։ Շաշիտները լավն են։ Երկար ավտո քշելուց ասում է, իմացի որ մեր հետևից մի 4-5 մետր էլ գալիս է։ Բա։ Կարդոնները հավաքելու տեղը։ Նորոգման են եկե։ Հա։ Ագի մեծ բազար է, ես ջուր էի պատկերացնում։ Տեսլաները շատ-շատ են ասում Երևան։ Ամեն ինչ որ 10-րդը քաղաքի մեջ կփռած Տեսլա է։ Հոսանք արտադրեք արդեն։ Էլ բենզին պետք չի։ Անեմի Աստեղ էլ հետաքրքիր բայլեք, այստեղ ոնց է։ Լավ տներ։ Որ թավերն այս։ Էսի բանը, դաչի պես բաներ էին այստեղ։ Ջրթաղ չէ, բան չէ։ Ձունը դրած ավես է։ Հələ մտնում ենք նոր գերի, թանկ դուրս գանք։ Թազա վերանորոգին։ Թազա վերանորոգին, բայց վերանորոգին ստեղ ոնց որ քիչ բերան պիտի գնանք մի։ Այլ ասիլ կգնանք ախպեր ոնց որ։ Լավ չէ կարի ախպեր, բայց լավ փորձ ենք, հա։ Ամենաերկար մոստը սի կամարվի Հայաստանի։ Այդտեղ գեշ լավ է երթվում։ Շատ գեշ է, հա։ Թեթևցնեմ։ Ասենք որ ձունա գալի, ես մոռացել եմ նկարել։ Հա, էլի։ Մի որ դե ենք լանջիկ։ Չէ, չէ, Իջնենք Մարալիկի պայծառները։ Սանո ջան, մի քիչ արագ չենք իջնում, ախպեր։ Ոնց որ թե։ Ոնց որ թե։ Ավտոկ երկար ես չէի։ Այսօր ավեսներս տվել է, եթում ենք էլի։ Չէ, բայց տաք է եղանակը, նես չի որ սառն է, գետինը բան չէ, սառը չի։ Ընտրանք ինչ աստիճան է սառը։ Այս պահին։ Մինուս չկա, զերո։ Կամ պլյուս 1, 2։ Ընդոգավյան, խելքը գլուխը կա։ Դեռ կապ չկա, մի հետը Չկա, բա, ով 3 աստիճան ապեր։ Հա, այսօր պլյուս է։ Գիշերը մինուս 1 է, երկու շաբաթ է մինուս 4 ալելու գիշերը։ Բայց Երևան հիմա 10 աստիճան է այս պահին։ Որը երկու շաբթի մինուս 1 ալելու Երևան գիշերը։ Չես բան։ Ես մեկ եթալուց նոր տաք ալելու։ Տաք տաք։ Երեք օր էլի ցուրտ է։ Եկանք, հասանք Արթիկ։ Արևներս Արթիկա բնակիչների։ Դարել երկու կա։ Շիրակի մարզը։ Դու ես տնկե։ Հա, ես եմ, ես եմ հաջողել յոթ։ Մեր Սևակի զավակն է։ Դերն էլ ես եմ սա շարը։ Ես եմ սա։ Ուրա։ Հա, բարձ ներսաղ ես եմ սարքին։ Նարեկ ապերս դե, հա։ Վասկոմ դե։ Այ, ալի լավ դու բացատրի, ինչ ես արել։ Ես Ասա ինչ ես արել։ Էս տա մեջ ջուր է։ Ջուր է։ Էսի հոսանք է տալիս դե, որ էսի աշխատի, ու այդ տաքոթը փչումած դե աշխատելուց վրե։ Այ տենց են անում հայերը ախպեր, որ ասում են հայերը, որ զարգանան, գիտես ինչ կան աշխարհը կվերցեն։ Ապեր։ Լսի Նարեկ, բայց իրոք էլ ինգեր, մի կամերայի դեմը չեմ ասում, բայց առաջի մոշնին ա որ մեծ ա, մաքուր ա ու տաք։ Ապրես ընկեր, ես գործերիդ հաջողություն։ Ով ուզում ա ավտոն տաք սարքի, արեք մտեք ստե։ Բա։ Նարեկ ջան, կսարքվի, գլուխ կգա, ուրախությունով քշես։ Նարեկիս ավտոն ա։ Սանոն առել ա տղուն նվեր։ Նարեկ, մեջը բենզին կար, թե դադակ վարգյան ճամփը։ Եղած են, կարող է նորմալ է անի։ Եվ նայիր որ չար։ Տեսլայի տակը ով չէր տեսել, տեսնենք։ Էսի ուղղակի բան ա։ Ակումուլյատոր չի։ Ակումուլյատորն ա։ Երևի մի կզենալով սի ակումուլյատոր դիան, չէ՞։ Էսի զաշիտիկ ա ուղղակի։ Ես աստե այն։ Պրովոդ, մրովոդ, բանից երթանք տոկը տա հիմա։ Տեսլայի տակ։ Էսի կարելի ակերը անես, սանկա։ Ձմեռը թքից իջնես։ Գոնե ձուն տենանք, ամառը քթներիս տակնա, էլ երբ տենանք։ Տեսլան ավելի լավն է։ Լուրջ բան չէր, հա։ Չէ, դե, դրա վերջը փոֆիկը թազա կդրվի, լրը թազա նոր։ Երկու բան այլ։ Այդ երկու բան էլ, բան, всё, всё։ Ոչ թե այդպես սարվարնի գա։ Հասանք էլի։ Այո, այո։ Սիմբամոլ։ Դեմ ես Արթիկի տոնածառները, սիրուն, հրապարակի տոնածառները։ Մի քանի հատ էս ստեփ տնկած են իր տոնածառ խանութի տայաթը։ Ինչ ես տնկե։ Մոտ ապագայում չկա տեղ։ Տեղ չկա։ Սա մայթը։ Ասֆալտ է։ Տանք հետևյանից, որ դալարգես։ Կռուգը ֆռում ես, էդ ասի, հա։ Ես չեմ գրում։ Արտիկ, привет։ Բարև քաղաքապետարան։ Հա։ Բարև քաղաքապետարան։ Ինչի են ասում դեսպանատուն, չեն ասում քաղաքապետի տուն։ Նեղություն։ Էմի, էստեղ դու անցել ես, նոր պրավա են տվել քեզի։ Այո, այո։ Ջուրի չրմավն է, ջուրի, չէ՞, շոլոմից։ Տագով են կայացնում։ Այստեղ ոնց որ երկու ավտոյով անցնում ես, դե ինչ անես։ Այստեղ է հնում մեղի զնակ տված։ Դե այս բանի վրա կալոսի հնա ինչ է։ Մեղ չէ՞ թե գալիս։ Հա, տված։ Ջուր տագենք։ Չկայնես։ Հակերդ կծաղկե։ Հա, էլի մեղ է, շիշտ։ Հա, էլի։ Լավն էր։ Ախպեր, ես ասել եմ, խոսքից տերն է։ Նելին գնացած կլինի տուն երևի։ Երևի։ Այսինքն այս վերևի շորեղենի բաժինը քանիսին ես փակում։ Շորն ու կոշիկը վեցին։ Վեցին։ Բա սնունդը։ Սնունդը ութին։ Հա։ Պարզ։ Նելի։ Բարև, դունիս։ Բարև ձեզ։ Հա չեք դուր փակել վնես ախպեր։ Սաղ տեղից փող ես վերցնում դու։ Որտեղ ֆրմա փող է վերցնում։ Հա, որտեղ եմ, Պերիվետ, պերատս։ Ուր ավտոդ։ Տաքսիով ես։ Վերեսի դնենք ավտոն դե։ Այդ շատ պատեցեմ կուտամ, էլի պերատս։